միջոցառում արագակարգային չէր, պաշտոնական չէր, մեր միջոցառումը հեքիաթային էր, որովհետև մենք մի պարզ քաղաքապարախոսություն ենք դավանում, ձեր երեխաները այլևս գտնվելու են 7-րդ դպրոցի հեքիաթային աշխարհում։ Նոր ուսումնական տարվա մեկնարկը Գյումրու թիվ 7 դպրոցում տարբերվող էր։ Դպրոցի դռները բացվեցին հեքիաթային շնչով ու նոր լիցքերով, որոնք կտանեն աշակերտներին նոր գիտելիքների բացահայտման ճանապարհով։ Այս տարի ճակատագիրը ևս լայն ժպտաց մեզ, մենք ունեցանք 160 առաջին դասանցիներ, սակայն 10 առաջին դասանցիներ փաստաթղթային խնդիրներ կան և շուտով կունենանք 170 առաջին դասանցիներ, և շատ տպավորիչ հաղթանակ է, ձեռքբերում է, որ արվել է քրտանջյան աշխատանքի շնորհիվ։ Երեխաները այս տարի սովորեն էլ ավելի բարեկարգ և գեղեցիկ միջավայրում։ Թարմացվել են նաև դպրոցի տեխնիկական հնարավորությունները 21-րդ դարի կրթական պահանջներին համապատասխան։ Ծնողական հանրույթի վստահությունը պարտավորեցնող է, նշում է կառույցի տնօրենը։ 21-րդ տարի դպրոցը պերմանենտ մշտապես պետք է կարողանա թարմացնել իր ունեցածը, իր հաջողությունները գնալով ավելացնել, որովհետև գոյություն չունի ավելի մեծ հաջույք, քան լերը բարձրանալը, իսկ այս լերը անվերջանալի է և գագաթին մենք կհասնենք անպայմանորեն մեր ցանկության շնորհիվ։ Վարգույներով և մեծ հետաքրքրությամբ են երեխաները ոտք դրել առաջին դասարան։ Փոքրիկ Աննան առաջին դասարանցիներից մեկն է, որ օրվա խորհրդին զուգահեռ ունեցավ նաև իր առաջին ցուցահանդեսը մանկական գույներով ու հեքիաթային հերոսներով։ Եկել եմ առաջին դասարան, որ տարես սովորեմ։ Այսօր եղավ նաև նկարների ցուցահանդեսը։ Ես նկարել եմ տարբեր հեքիաթների ու մուլտիկների հերոսները։ Այս տարի առաջին դասարանցիներին գրքերը հանձնեցին անակնկալի տեսքով։ Փոքրիկներից յուրաքանչյուրն արդեն պատրաստ է անցնել տարաճանաչ դառնալու ուղիով։ Ես եկել եմ ստեղ լավ սորվելու, որ մեծանամ, երկիշ դառնամ։ Սորվենք, հեշտանք տունը սովորենք։ Ես եկել եմ դպրոց, որ լավ սովորեմ, լավ մարդ դառնամ։ Ես սիրելով եկել եմ դպրոց, որ դաս սովորեմ։ Քեմ շոյմիմ հետո մեծանամ, շատ պեզնիմ նոժիմ, որ շոշագնիմ։ Դպրոցում արդեն իսկ սովորող աշակերտների ոգևորությունը մեծ է, չէ՞ որ օրն հենց իրեցն է։ Այս տարի ես շարունակեմ գերազանցելով։ Ես շատ եմ սիրում դպրոցը, ես պետք է շարունակեմ գերազանց։ 170 առաջին դասարանցիները բաժանվել են 6 դասարաններում։ Հուզմունք կա և ուսուցիչների և ծնողների մոտ, վերջիններս առաջին անգամ երեխաներին ուղղորդում են կյանքի առավել պատասխանատու փուլ։ Սրտի թրթերով այսօր մենք եկել ենք առաջին դասարան, առաջին անգամ իսկապես հարցաշարերը երեխայի շատ-շատ էին, ինչպիսին է լինելու, ինչ ենք անելու, շատ են երեխաները, հուզմունքը մեծ է, իսկապես եկել ենք դրսից հատուկ, որ երեխաս հաճախի հայկական կրթություն ստանա, հայկական դպրոց ու հենց այս դպրոցում։ Ուրեմն շատ գոհ եմ դպրոցից, եւս երկրորդ երեխայիս եմ արդեն բերել, այս տարի առաջին դասարանում է։ Նոր ուսումնական տարին պաշտավորեցնող է բոլորիս համար, որովհետև կրթության բնագավառում կատարվող բարեփոխումների հաջողությունը կախված է յուրաքանչյուրիս հետևողական աշխատանքից եւ նվիրումից։ Տարին շատ խոստումնալից էր, մեկնարկեցինք հրաշալի, շատ ուրախ ենք, որ մարզում մենք գրավում ենք առաջին դասարանցիների քանակով առաջի տեղում ենք։ Դպրոցում առանձնակի ուշադրություն կդարձվի նաև համաճարակային կանոնների պահպանմանը։ Իրեն հարկող ամեն մի դպրոցավար թիվ 1 խնդիրը պիտի դարձնի իր դպրոցի անվտանգությունը, իսկ այս խնդիրը անվտանգային խնդիր է և մենք ամեն ինչի պատրաստ ենք, և հեղուկ նյութերով, և ձեռնոցներով, և դիմակներով։ Դպրոցում անձնակազմը ջանք ու եռանդ չի խնայի, որպեսզի առողջ ու դրական միջավայրում մեկնարկի և ընթանա 2022-2023 թվականների ուստարին։ Հայոց դպրոց հաճախող բոլոր առաջին դասարաններին շնորհում եմ։ Ինձ համար Հայաստանի դպրոցները, Հայաստանի Հանրության դպրոցները սրբատեղիներ են և հենց ազգի գոյատևման հիմնական ճաղապարը նաև դպրոցը պիտի լուծի, որը կարծում եմ լուծում է։ Մենք կեցը Հայաստանի Հանրապետությունը, կեցը մեր երեխաները։